Բարև ձեզ։ Երբեմն մարդիկ չեն հասկանում, որ գեղեցիկ բառերը մեզ պետք է միայն լավ, գեղեցիկ նախադասությունների համար և շփոթում են։ Կան մարդիկ, որ գեղեցիկ բառեր են ասում, բայց այդ գեղեցիկ բառերը մենք զգում ենք, ինչքան է գեղեցիկ։ Նրանք ասում են իրենց բառերը և մենք իսկույն չենք մտածում, այսպես ասված, որ այս գեղեցիկ բառերը շատ գեղեցիկ էր։ Մենք դա տեսնում ենք որպես շարադրություն, որովհետև մեր աուրան այնպիսի մաքրություն ունի, որ մենք կարողանում ենք տարբերել կեղծիքը իսկականից։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ գեղեցիկ բառեր են ասում, թող երբեք չմտածեն, որ գեղեցիկ բառերով կարող են ինչ-որ բան կառուցել։ Մենք այո, լսում ենք, մենք միշտ ասել ենք, լսում ենք գեղեցիկ բառերը, բայց նաև տեսնում ենք գեղեցիկ բառերի տակը ինչ կա, ինչ չկա։ Երբեմն մարդիկ մտածում են, որ ես ինչ որ ասում եմ, սա հնարովի է, ես ուղղակի հնարում եմ, ես ինչ շատ եմ խորանում և այլն, և այլն։ Մարդիկ, ես ձեզ խորհուրդ կտամ, որ մարդկանց լավ ճանաչեք։ Այո, կան մարդիկ, որ շատ գեղեցիկ շարադրություններ են ասում, բայց մեջքիդ ետևում այնպես կհարվածեն, որ այդ շարադրությունից մեկ բառ էլ չի մնա։ Լավ եղեք ու միշտ մտածեք, որ այս գեղեցիկ շարադրությունը իրական է, թե ուղղակի կեղծիք է։